Ուզում եմ խոսել ընկածների մասին, ում որ բարձրացնում է Հիսուս Քրիստոսը։ Ու մտածում էի, որ նախ ես իմացա, որ Տեր Հիսուս Քրիստոսը բարձրացնում է ընկածներին, իմացա, որ Հիսուսը սիրում է բարձրացնել ընկածներին, եւ դա իմացա իմ օրինակով։ Մինչ այդ ես չգիտեի։ Ես չգիտեի ճշմարտությունը Հիսուսի մասին, եւ ինձ թվում էր, թե ես ամեն ինչ գիտեմ։ Պարզվում էր, որ ոչինչ չգիտեմ։ Եվ Հիսուսը բարձրացնում է ընկածներին, եւ ես միշտ հարցնում եմ. Տեր, դու ինձ ոնց բարձրացրեցիր։ Տեր, ինչի համար բարձրացրեցիր ինձ։ Տեր, ես այնքան ընկած էի, ես այնքան անդունդի մեջ էի, դու եկար ինձ իմ մութ անդունդի միջից քո ամենազոր ու հոգատար ձեռքերի մեջ առար ինձ ու ուղղակի բարձրացրեցիր։ Սկզբում ոտքի կանգնացրեցիր, հետո քայլել սովորացրեցիր ու ոչ մի պահ ձեռքս բաց չթողեցիր։ Միշտ կողքովս քայլեցիր ու քայլում ես ամեն պահ իմ հետ ես։ Ոչ մի վայրկյան դու ինձ չես թողել եւ չես թողնում, որովհետեւ ես քեզ ճանաչեցի։ Նաև իմացա մի ուրիշ ճշմարտություն քո մասին, որ դու ամենահավատարիմն ես, եւ ես դա հենց իմացա այն ժամանակ, երբ քեզ ճանաչեցի։ Դրանից հետո միայն կարդացի Աստվածաշնչում, որտեղ քո մասին գրված էր, որ դու հավատարիմն ես։ Տեր, դու ամենահավատարիմն ես, նրան, ում դու մի անգամ դիպչել ես, ու մի անգամ ձեռքը բռնել ես, եւ նա իր ձեռքը մեկնել է քեզ ու բռնել է քո ձեռքը ամուր, դու երբեք բաց չես թողնում։ Քո ձեռքը միշտ մեկնված է բոլորին, բայց բոլորը չի, որ մեկնված ձեռքդ բռնում են Տեր, բայց եթե դու բռնեցիր ինչ-որ մեկի ձեռքը ու նա էլ քո, ինչ էլ որ անի, ինչքան էլ որ սխալվի, ինչ էլ որ անի այդ ճանապարհին, միևնույն է դու նրան չես թողնում, որովհետև դու հավատարիմն ես, եւ այն խոսքերն ու խոստումները, որ դու տալիս ես մեզ, կատարվում են ամենաբացարձակ ճշգրիտ ձևով, որովհետև քո խոսքը եւ խոստումը իհարկե ամենազորն է, քանզի դու ես Տերը եւ Արարիչը ողջ աշխարհի ու տիեզերքի, ու քո խոսքը հենց այդ չափի ուժ եւ մեծություն եւ զորություն եւ հաստատուն է, ունի զորություն եւ հաստատուն է հենց այդքան, այսինքն անսահման։ Տեր, դու հավատարիմն ես, ու դու բարձրացնում ես ընկածներին, ու ես դա սովորեցի իմ վրա, ինչպես որ դու եկար մթի անդունդից ինձ բարձրացրեցիր, ոտքի կանգնացրեցիր, քայլել սովորացրեցիր, հետո վազեցի ես քո հետ, վազեցի ու մի բան էլ առաջ ընկա, ես ինձանից առաջ ընկա, որովհետև ես քո հետ էի վազում արդեն։ Տեր, դու ընտրում ես ընկածներին, դու ամոքում ու բժշկում ես կոտրված սրտերը, ու ես հիշում եմ մի քանի օր առաջ, երբ Տիրոջս նորից էի ասում, Տեր, ես ոչինչ չունեի, որ կարող էի տալ քեզ կամ աշխարհին, երբ դու նայում էիր ինձ, ինչ տեսար իմ մեջ, որ դու եկար ու իմ ձեռքը բռնեցիր ու ինձ բարձրացրեցիր։ Ես ճշմարիտ ուղիղ աչքերով ուզում եմ նայել, ինձ ու տեսնել այն կնոջը, այն աղջկան, այն դուստրին Աստծու, ում Աստված եկավ ու ձեռք մեկնեց բարձրացրեց։ Ոչինչ չկար իմ մեջ, ես ոչինչ չունեի տալու։ Դու ինչ տեսար իմ մեջ, ոչինչ չկար իմ մեջ, բայց դու ինձ բարձրացրեցիր, դու ինձ բժշկեցիր, դու ինձ ազատեցիր, դու ինձ մարդ դարձրեցիր, մարդ, այնպիսին ինչպիսին, որ պիտի լիներ Աստծո ստեղծած մարդը, ոչ թե այնպիսին ինչպիսին, որ դարձնում է մարդուն չարը, խաբելով ու գայթակղելով։ Ու ես ուզեցի շատ ուղիղ տեսնեմ, թե ինչ կար իմ մեջ, ու ես դա շատ անգամ եմ փորձել անել, ու շատ անգամ ես հասկացել եմ, որ ոչինչ էլ կարող է չլինել մեր մեջ, ուղղակի Աստված է ողորմած եւ Աստված շատ է սիրում մեզ եւ նրան ոչինչ մեզանից պետք չէ, նրան մենք ենք պետք, մենք բժշկված, մաքրված սրտերով, երբ նա մեզ վերցնում է հիվանդ սրտերով եւ մեղավոր վերցնում ու մաքրում, սրբում եւ ազատում է, ու ամուր պահում է իր կողքին, նա ողորմած է, նա սեր է, նա ոչինչ չունի ուզելու մեզանից ու այս աշխարհից, նա է այս ամենը ստեղծել, այդ ինչ կարող ենք մենք տալ Աստծուն, բայց ես մի բան տեսա,
Տիրոջ հուշումով։ Ես ինձ տեսա անկած մթության մեջ եւ ես տեսա իմ մարմինը եւ իմ հոգին, որ ոչինչ չէին ներկայացնում իրենցից, որ դատարկ էին ու հիվանդ։ Եվ ես տեսա ինձ ընկած մթության մեջ գորշ, իմ մարմինը, իմ հոգին ամեն ինչ գորշ էր ու տեսա սիրտս բաբախող կարմիր գույնի։ Ու ես կարծես տեսնում էի Աստծո աչքերով։ Ես տեսա ինձ երեսի վրա անկած կարմիր բաբախող, հազիվ բաբախող սրտով եւ այդ ամբողջ մարմնի մեջ, այդ մարդու մեջ, որ անկած էր երեսնի վայր, միայն սիրտ կար։ Միայն սիրտ։ Ու Տերը ինձ ասեց, ես քո սիրտն եմ տեսել։ Ես քո սրտին էի նայում։ Իսկ ուրիշ ոչինչ ինձ պետք չէր։ Բայց ես ասեցի, ես մտածեցի, որ ախր իմ սիրտն էլ մի բանի պետք չէր արդեն։ Բայց Տերը ինձ ցույց տվեց, որ այնինչ որ ինքն է տեսնում, ես չեմ կարող տեսնել։ Ու ես տեսա այդ տեսարանը ինձ ընկած մթության մեջ, իմ մարմինը գորշ ու մենակ հազիվ զարկող կարմիր սիրտ էր երևում մթության մեջ։ Ու Տերը ինձ ոտքի կանգնացրեց։ Տերը ինձ փրկեց։ Տերը ինձ սրբեց։ Տերը ինձ ընդունեց, ողորմեց, իմ ողորմած ու գթասիրտ Աստվածը, որը սեր է, որը իմ Հիսուսն է, որը իմ կատարյալ Աստվածն է, ում համար ես նորից եմ ասում, թե 1000 կյանք էլ ունենայի ու տայի էլի քիչ է ու քիչ։ Ինչ կարող ենք տալ մենք մեր Տիրոջը, ով մեզ մոխրից հանում է եւ նոր կյանք է տալիս, ով ամենաանկածին գալիս է իր ամենազոր, նուրբ, քնքուշ, բարի, հոգատար, ջերմ, ամենակարող ձեռքերի մեջ է վերցնում, ինչպես ծնողը իր նորածին թույլ փոքրիկ երեխային, ուղղակի զրոյից մեզ մաքրում է ու նոր իրական կյանք է տալիս։ Ինչ կարող ենք անել մենք այդպիսի կատարյալ Աստծո համար։ Ինչ անես Աստծո համար, ով ամեն ինչ ինքն է անում ու ամեն ինչ ինքն է քեզ տալիս ու ողջ աշխարհին։ Կարող ենք խոնարհվել եւ պիտի խոնարհվենք։ Եվ կարող ենք փառաբանել ու պիտի փառաբանենք։ Ինչ է Տերը մեզանից ուզում։ Տերը ասել է, որ փառքերը միայն իրենն են եւ ոչ ոք բացի իրենից արժանի չի փառքի։ Աստված ասել է այդ խոսքերը, ոչ ոք բացի իրենից արժանի չէ փառքի եւ փառքերը միայն իրենն են։ Աստված ամեն ինչ անում է մեր համար եւ ամեն ինչ տալիս է։ Մենք պիտի սրտանց փառաբանենք մեր Տիրոջը, փառաբանենք եւ խոնարհվենք, որովհետեւ Աստված դրան է արժանի։ Խոնարհվել Աստծո առաջ եւ փառաբանել։ Եվ ինչ է ուզում մեզանից Աստված։ Սեր ու հավատարմություն։ Տիրոջ համար ամենակարևորը մեր խոնարհումից ու փառաբանությունից բացի մեր հատկանիշերի մեջ դա մեր հավատարմությունն է, որովհետև մենք կարող ենք շատ սխալվել եւ Տերը մեզ ներում է, բայց այն ինչ արժեք է ներկայացնում Աստծո համար մարդու մեջ, իր զավակի մեջ եւ իր ծառայի մեջ դա հավատարմությունն է, որովհետև հավատարմությունը դա քո մեջ դրված է եւ դա անփոփոխ է, դա ձեռքբերովի չէ, դա կորցնովի չէ, հավատարմությունը քո մեջ է, քո մեջ է այնպես ինչպես քո հոգին է քո մեջ, քո սիրտն է քո մեջ, նույն կերպ քո հավատարմությունն է, դա կամ կա կամ չկա եւ Տիրոջ համար ամենակարևոր հատկանիշը քո մեջ, քո խոնարհումը նրա առաջ եւ հավատարիմ լինելը, հավատարմություն ու խոնարհում։ Խոնարհվիր քո Աստծուն, որովհետեւ նա է քո միակ Աստվածը եւ միայն Աստծուդ պաշտիր, որովհետեւ պաշտել պետք է եւ պիտի պաշտես միայն քո Աստծուն, խոնարհվես քո Աստծուն, հավատարիմ եղիր քո Աստծուն։ Նա քո բոլոր սխալները կարող է ներել մի ակնթարթում, նա նայում է քո սրտին, նա նայում է քո հավատարմությանը եւ փառք տուր ամեն օր քո Տիրոջը եւ փառաբանիր ամեն օր քո Տիրոջը, նա քեզ ամեն ինչ տվել է ու տալիս է, քեզանից սպասում է խոնարհում, հավատարմություն եւ
փառաբանություն, դու էլ իրեն փառք տուր։